находится у нас с вами сегодня на земле. Приветствую вас, дорогие друзья. У меня на канале. Привет, Азар, У меня привет. сегодня для вас очень вкусный рецепт мини-пирожочек Բարև в մեր духовке. Ազային։ Значит, приступаем. Մամա ջան, պալուս։ Здесь у меня на столе один большой лучок весом Էս 300 грамм. տելևիզորը պիտի թե Հայաստան։ И килограмм говядины. Փորձենք տանենք տելևիզորը։ Вы можете взять Ու տանելուց հետո տենանք հələ ցույց կտա, թե չէ։ вы можете смешать Պալուս, պալուս ժողովուրդ ջան։ Դե ասում եմ, ստեղի բաներով, ստեղի, մամա ջան։ Ստեղի բաներով ուրիշ, в общем, անալոգիան ուրիշ է, այնտեղին ուրիշ է։ Բայց ասում եմ, որ պետք է ցույց տա, չգիտեմ։ Փորձենք։ Ստեղից եմ տանում, որովհետև համ փակովի եմ վերցրել, համ էլ ինձ թվում է, որակ երևի պետք է լավ լինի, չգիտեմ։ Դե հիմնականում փակովի է, ամիս, ամիս տենց ձեռաք։ Տանելու համար էլ մի հատ բագաժ ես փակում, 50 եվրո, մինչև 32 կիլո, այդպես գաբարիտը կապ չունի։ Այսինքն ունի երկուսից մինչև 2 մետր։ Հələ տենանք մամա ջան, այս մեր Ազա քուրիկը ինչ է սարքում, պիրոժնի է շատ համը։ Մենք էլ զավթրիկ արեցինք։ Յա։ Ազան, երբ ակցիա, մի ժամ առաջ, մամա ջան, պետք է մեզ իձ, հա։ Մի ժամ առաջ։ Էլ մեր ինչ ա նախաձեռնել։ Հա, մեր կոնչիկ եմ նախաձեռնել, մեր պատին հետ մեր տանի ծածկել եմ արդեն, դրել եմ խմորը ծածկել եմ, Այո։ այնտեղ կարտուշկ էլ հեսա դրել եմ եփի։ Էլի տենց քամի, ինչպես սառնոտ եղանակ։ Չի, խելքի չի գալի եղանակը։ Էս մեր ծաղկանոցը, մամա ջան։ Հա, ծաղիկները, Բա, ծաղիկները, անունները ծաղիկները անվանումներով։ Երեխեքը տենց Էդի Մարիանայինն ա, Մարիանա, էդի պիտի ֆրստենք, որ անունները Էն կան։ այդ թղթի վրեն նայ, Ստե՞։ այդ թղթերի վրեն նայ, Էս այդ ա։ ինչ ա։ Էս Սոնան ա, Սոնա, էսի, կայտենա, կարող ա կախնել գրել։ Ահա, դաժե ընկած է նրա վրայից։ Հա, էսի, էսա կպցրել եմ այնտեղ, այնտեղ։ Ա, դե, Լուսինա, Լուսոնա, էսա, Լուսոնա, Լուսինե, էն մեկն էլ մեկը Զառանա, մեկը բաննա, էսի, էսի, էսի վրեն ստե չկա։ Չէ, որ ինգե չգիտեմ։ Ոչ, չկա, գիտեմ։ Հա, մեկը Զառայինն ա, մեկը Նառայինն ա։ Կարող ա և սրանց վրա ալի իրար հետ, չէ, չէ։ Էտենց Ազիզ ջան։ Նորմալ ա։ Արմեն Սոնա, Գուգո Նարա, Հա։ Գոքոր Զարա, Բոլորի բարևներ։ Արման Լիլի, Հա։ Լիլի ջան։ Էդոն Անուշը, Ռիմա Մորքուրը։ Բոլորին, Ոչ, բոլորին, Տես մի օր կարելի ասենց երկար Շատ թվարկել։ թվարկեմ։ Առաջինը բոլորիդ առողջություն։ Բոլորին առողջություն, մեր Լիլի ջան, հարազատներին։ հատկապես քեզ իմ աղջիկ, լիքը, լիքը պաչիկներ։ Ամենակարևորը առողջություն բոլորին։ Հա։ Այդպես այսօր գիշերը թռնում ենք Հայաստան, կհանդիպենք Հայաստանից։ Այդպես բաներ։ Մենք պատրաստենք։ Վեշ մեր պատրաստ լինի։ Ու գնանք Հայաստան։ Տենանք ինչ ախորժալի բան ա սարքում մեր Ազա քուրիկը։ Ես Ազաքուրիկին ասում եմ, դու շատ լավ բան ես անում, որովհետև երեխեք կան, ուսանող են, նոր ամուսնացած են, երեխեք մամա ջան, ասում Ազան, որ եկում ա տենց սարքում ա։ Մեր Ժորժը։ Երեխեք կան, որ եկում են առանձին ապրելու, ամուսնանում են, չգիտեմ, ուսանող են։ Ուզում են ճաշ եփեն կամ ինչ-որ մի բան թխեն։ Ուր են մտնում, նայում են Ազայի նման լավ-լավ մարդկանց, ովքեր որ նկարում են, երեխեքն նայում են, սովորում են։ Ես էլ հայերենն ա Ազաքուրիկի։ Անմեղ պեչեններ, որոնք կոչվում են տրյուֆելներ։ Անչափ համեղ դեզերտ է սա ինձ համար, ամենահամեղ։ Այդպիսի բաներ։ Եկեք միասին Ապրի մեր Ազաքուրիկը։ Եւ զարմանալ։ Այսենց մի թեթև քամի մամի այն տատիկը գալիս է բան ա դնում։ Աշեմ կատուներին ուտելիք մուտելիք ա դնում։ Դրա համար կատուները դե իրանց համար տուն են ստեղծել։ Ինչ ես անելու, մամա ջան։ Ազիզ ջան, երեկ կարմիր բիբար առա, մի քիչ բերեց սարքեմ, էս էլ հեսա սոուսով բան սարքեմ, էս հավենիս եմ դրել, բաստուրմա, սարքեմ ուտեք եթակ, Ազիզ ջան։ Դե, մամա ջան։ Ահա, էսի սենց։ Էսի սա կդրտեմ, սխտոր հանեմ, Ազիզ ջան։ Սխտոր պետք է գա սրա մեջ, սոյայի սոուս, հետո որ սա դնեմ, ասեմ կնկարես։ Չնայած մի անգամ նկարել է, չգիտեմ։ Ժողովուրդ ջան, գերագույն հարստություն ա, երբ որ մաման ա եփում։ Մաման եղի գլխի։ Մամա ջան։ Արևս, արևս, իմ արև, իմ տունն ա, իմ տեղն ա, ամեն ինչ իմ բալի։ Հա, մարդու։ Եղնեմ ձեզ, երեխեք ջան, շատ Մարդու մերը որ կողն անում են, սրանից միան հարստություն կա։ Հա, Ազիզ ջան, քանի սաղ եմ բալա ես իմ համար, հենց մեռամ կմեռցնաս կլես կեսրար։ Բա։ Դրա համար մամաս առողջ լինի, բոլորի մամաները թող առողջ լինեն։ Ազիզ ջան, թող առողջություն ըլի բոլորին, բոլոր մամաններին, բոլոր բալեքին, երեխեք ջան, աշխարհի լավն ու բարին բոլորին թող ըլի։ Ասենք, մամաս պատարագն արեց։ Հա, չկա տես բան, որ վատ երեխա, չգիտեմ, վատ երեխա, վատ ծնող, բայց ամեն դեպքում բոլորն էլ մամա են, բոլորն էլ երեխա են։ Դե աշխարհը լավ մարդկանցով լցվի, երեխեք ջան։ Այո։ Թազա սխտոր ա, էսի։ Էսի, էս սխտորը սրա հետ պետք է անեմ։ Ճիշտն ասած, այդ գունավոր բիբարները պետք է բան անենք։ Գունավոր բիբարներից տարբեր գույներ էլի։ Երեկ տենց էլ չառա ես այդ գույները, բայց Այսօր էլ մայիսի 1-ն ա, մամա ջան։ Այսօր էլ շուկա չկա, ստեղ Լալա տատի ծնունդն ա։ Հա, ճիշտ ա, մեր Լալայի ծնունդն ա, Լալա ջան, շնորհավոր, քույրիկ ջան, առողջ լինես։ Ոչ, այդ տղու վրայի ծնունդն ա, ինչ որ հիշում եմ։ Շնորհավոր լինի բոլորի ծնունդները։ Կա, բոլորի ծնունդը շնորհավոր լինի։ Աշխատավորների տոնը շնորհավոր լինի։ Այո, առողջ լինես, քույրիկս, ամենակարևորը։ Այո։ Երեխեքի գլխից անպակաս։ Եվ Վաչոյի տղին է, Արամիկ ջան։ Վարազդատ։ Արամիկինն է, չէ՞։ Վրոյինն ա, չէ։ Վարոյինն ա, Վարազդատինն ա։ Հա։ Էս էլ սենց կդառնամ, էս էլ։ Մամա ջան, Արմենն ա եկել։ Վայ, Արմեն ջան, բարև, Ազիզ ջան։ Ուրախ ամիս։ Ապրես, ապրես, Արմեն ջան, ձեզ էլ, ո՞նց եք, լավ եք։ Առողջություն, շատ լավ, շատ լավ։ Հələ արի տես։ Որ եղանակը լավանում, դու տրամադրությունը լավ։ Հələ տես մամաս ինչ ա սարքում ստե։ Վայ, բանա, Արի մաման հաց ա սարքում։ Արել ենք։ Ան, էսի սոխեր եմ անում, պերաշկի պետք է անեմ, Արմեն ջան, էս էլ էս հավերի համար ա, հավը սարքել։ Ապեր, մամաս բամանա սարքում, որ հետն էս տանենք։ Հա, սամալյոտի մեջ։ Կոնչիկ պերաշկի, կոնչիկ պերաշկի։ Բա, ախպերություն։ Բա, եղբայր ջան։ Բա, ի՞նչ կա։ Սոնան լավ է, երեխեքը։ Լավ, լավ է։ Էտա Պոնչիկ Պերասկին դու վերցրակ, երի Գուգոն էլ ընդեղից են, երշիկները կվեր։ Երշիկներ։ Բա, քերի Գուգոն ճիշտ է, Պերասկի։ Ապե, տանենք Շիրակի մարզ խորոված անենք։ Էրվե ասա, քյալի հետ, քյալի հետ երշիկ ուտեք։ Այո։ Ինչ ես մանգալի, մամա ջան, չես գտնում։ Հանեմ եմ ուզում հանեմ, Ազիկ ջան, ամանով դուրսը կար, բայց հրական Մամաս համեմը կորցրել, Արմեն։ Համեն կորցրել ենք, երևի չունենք էլ, երեկ էլ չառա, էսի պետրուշկայա, Չունես, մամա ջան։ Չունենք, չեղավ, բայց երեկ կար ամանով, ո՞ւր է։ Երեկվա համեն մեր Լուսոներ գնացել է գեղեցկության սրահ, ապեր։ Բայց բան էլի, ինչ մազեր մուզեր սարքին, սարքրտի, ես ինչ անի, չգիտեմ ինչ անի։ Որ էթանք Հայաստան ժամանակ չկորցնենք։ Հաջող, հաջող, մեռնեմ ջանից, հաջող։ Սոնային բարևես, երեխեքին բարևես։ Արմեն ջան։ Դուք էլ բարև։ Հա, լավ մնացեք։ Ախպերս, լավ է, ցավը տանեմ։ Էսի Արդան ջան, պալուս։ Ալիս բոլորին։ Մայիսի 1 ենք անում։ Մայիսի 1 ենք անում։ Էս սխտորը Էսի պերաշկի ես անում, փաստորեն։ Էսի պերաշկի, կարտոշկեն հեսա խաշել եմ, կկլպեմ, հանեմ Ազիզ ջան ջրից, Այո, այո։ կլպեմ, խմորներ տենա մեկ էլ։ Էն կարտոշկիկն էլ է սրա հետ։ Էն կարտոշկեն, հա, էն մի տեսակ չէ, երկու տեսակ ճաշ պետք է անեմ այսօր։ Այո։ Որտեւ Հովիկի նավար գալիս է, նա բան է։ Ում է, ոնց էլի կգամ, ասի, այն համ պերաշկի թող լինի։ Շատ որ ենք ելնելու քեզ։ Շատ որ ենք ելնելու։ Համ հետներդ մի քիչ կտանեք, Ազիզ ջան։ Այո։ Հիմա տես։ Թանաքը տուր մի հատ, Համո ջան, էս սև կետերվերից հանեմ, դու Վարդան ջան։ Տուր Ազիզ ջան։ Պերաշկի չամպիոն էր։ Էս սև կետերն հանեմ, Ազիզ ջան։ Ինչ էիր ուզում, Վարդան ջան։ Ամբողջը լցեմ, հեսա խառնեմ։ Պերաշկու Մատերիալը։ Մատերիալը։ Հա։ Չասեք, երեխեք ջան, պոչը բռնա չունի։ Պոչը, պոչը, բանի, Պոչ չունի։ Էն որ դրեցինք բանի վրան, բաղալի վրան։ Հովիկս էլ տվեց, ջարդեց, բայց այս թավեն այնքան հարմար է ամեն ինչի համար։ Չնայած լիքը կա, բայց մի բան, որ սովորում ես մի բանի։ Դրանց պոչ կսարքենք, Համո ջան, մենք, որ սովորել ես դու։ Հա, Ազիզ ջան։ Տենց, հիմա, չի խանգարի, անիչ, էլ ձևականությունների հետև չենք ընկնում մենք, սովորական տուն, ընտանիք, սենց դիր ասա էլի, չես, բաներ չենք պայում։ Ազիզ ջան։ Լավ է, յուղոտ այլ է։ Նայենք, Ազիզ ջան։ Նայենք խմորը։ Նայենք խմորը, տենանք ոնց այլ է։ Չի եկել հեմե նոր ա գալիս, թող մնա, կավա քիչ տակ ծածկեցին։ Տանես ներսը։ Պետք է ներսը տանեին։ Նոր ուստեղ մի քիչ սառնա, բայց ես Անակնկալ արող տղա։ Ավեսին հետաքրքիր բաներ ա, մեկ-մեկ նայում ենք։ Ստեփանին։ Էս մեջից դատարկեմ, հա՞, լվա։ Կանի գցեմ մի հատ ամանի մեջ։ Հեսա դրան ես պոչկա հարմարացնեմ, մամա ջան։ Հա, ազիզ ջան, հեսա կարտինանք ինչ հարմար ամանի մեջ լցենք։ Դա մենք էս պոչը կդնենք դրա վրա, մամա ջան։ Հա, հա, լավ պոչ ա։ Հա։ Հեսա Ձգենք վեր, ձգենք։ Փետր։ Նա շպակլի վրայից հանեցինք։ Էսի սենց։ Պետք է Մամա, այս թավեն պոչ դնենք։ Հա, քիչ տենց հարմար թավա է, փոքր։ Մի քիչ կտրեցին։ Դժվար մտնի, հա։ Հանգեցնենք։ Ճտում է։ Ճտում է, է։ Բան, բան։ Դրանով չոգուչով։ Կպեմ չոգուչով, որ չջարդենք։ Այդ կողից եմ ասում ես։ Որտեղ էքստրեմալ պայմաններում պետք է Ահա։ Հա։ Ահա, տես ինչ է լավ է փածած։ Լավ։ Ազիզ ջան, ազիզ։ Ով էր ասում պոչ չունի։ Ով էր ասում պոչ չունի։ Հեսա այս թավն է։ Երեքը պոչ ունի, սրա նման ալը։ Մենք էլ շուրուֆը դնենք։ Դա ծակելով է թալի։ Մի ծակը, հա, դա։ Այս լավ է, հա։ Դե մի հատ էստեղ անեմ։ Շո, մամա ջան, հեսա թավը կգրեմ։ Հա, միևնույն է, քո ձեռը փակ է։ Մինչև դեմ եփս գցեմ։ Ես եմ կոշիկներից ա որ չես գցես։ Հա, բա։ Բա, տեսար, է լավ ստացվեց։ Դա դες դնեմ։ Հա, դες դնեմ։ Որ մեր էս թավեր ուզում ինչ անել։ Դե վարդային կթալանացնում էր, դա։ Հա, մաման ինչ ուզում է, անում է, էդ ա։ Քո ցածր է, գիտես։ ասես թավա չկա, օթուղի։ Չի վարվի։ Տաքանա։ Հա։ Տաքանա։ Ես ձևը չի, Հա, ձեռք չցավացնի։ Չի ցավացնի, բայց չեխոլն է։ Լավ է։ Թավ է։ Ահա, տես ինչ է սիրուն ելա։ Դե կդնենք բանի, կրակի վեն չի վարվել։ Ստե լցել եմ, երեխեք ջան։ Էս բանը էլի եմ ցույց տվել, բայց դե մարդ ես, կարող եմ, այնքան բան ցույց են տալիս, ասում են, բա մի հատ այդ բանը ցույց կտաք նորից։ Ինչ որ սարքում ենք, ասենք, վերաշկի, պոնչիկ, ճաշ։ Հիմա այստեղ պետք է ավելացնեմ ալուր։ Ինչ ա պետք, ալուր։ Մի հատ քթալ տու ճաշի, մի երկու քթալ ալուր լցեմ ստե։ Լից։ Մնին աշխատցնում եմ լից, այ տենց։ Երկուս։ Մի հատ լից, լից։ Մի հատ էլ։ Մի հատ էլ, հա, ահա, այդպես։ Էլի։ Չէ։ Էսի, սենց։ Ես էս միսը նախօրոք երեկ բաստուրմա եմ դրել, երեխեք ջան։ Շատ համով ա ալնում, երեխեքն էլ շատ սիրում են զափել։ Իհարկե։ Վարդանը Վարդանին ամեն օր էս սրանից տաս, ասի, էսի քիչ ա։ Տատե, էդ դրանից չես սարքում էլի։ Այտենց Վարդան շատ Էսի շատ համով է, ով որ չի փորձել, թող փորձի, իր սիրած բլյուդը կդառնա։ Համով ա, ազիզ ջան։ Լավ, ձևս լավ ա։ Okay։ Հետո նոր ընդհանուր կմաքրեն։ Մենք նրանից հետո հավաքենք։ Արտան ջան։ Թավա պատրաստման գործողությունն ավարտվեց։ Ավարտվեց։ Հիմա էս սրանցից պիտի վերցնեմ ես, որ էս հա, պիտի դնեմ, ժարի տանեմ, երեխեք ջան։ Էսի հավի դոշն ա։ Կդրտում եք, սենց էդ չափսերի։ KFC-ը։ Շատ համով ա ալնում։ Սոուսը բանով ա։ Էսի կուլտուրական թավեն ա, մամա։ Հա, էսի կուլտուրական Դրա համար մամաս չի սիրում ես, էլի։ Ռիսկ, ռիսկ հետո ա չես մտնում մեջ անում, էլ։ հա, ռիսկ չես անում։ Էն դրանք ոնց ուզում ես բան ես անում, խառնում ես։ Անշոտ եկա։ Հա, եփելուց հետո ինչքան անուշ կլինի։ Քաթրին ջան, պերաշկի եմ սարքում, երեկ ասում ա, «Էմա տոտա, որքան Հայաստան պերաշկի սարքես ուտեմ»։ Ինչ անեմ, Քաթրին ջան, եղիր ես։ Ամերիկա բնակ մեր հայությանը բոլորին բարևներ։ Բարևներ, հա, բոլորին, բոլորին, լիքը լավ բարեկամներ ունենք մենք այնտեղ։ Բոլոր տեղերում արդեն լավ բարեկամներ ունենք, շատ ընտիր։ Երեխեք ջան, բոլորի ջերմ բարևներ։ Բանը, պահի տակ չես կարում բոլորին բարև ասես, բայց դες շատ հատուկ անուն Չես հիշում, հա։ առանում։ Էսի սես մի քիչ բանալու արդեն կարմրում ա։ Էսի կսարքեմ, էլի առանձին բլյուդ եմ սարքում, նրա մեջ մի քիչ գինի եմ լցելու, խաշլամա նման, Էն էլ շատ համով ա ալնում, երեխեք ջան։ Դժվար չի, որ ասես դժվար աշխատանք ա, դժվար չի։ Ուղղակի հանգիստ, Պետք է հավեսով անես։ Հավեսով, մանավանդ որ ընտանիքիդ անդամները բոլորը սիրում են, հեսա իմ տղի սարքած թավեն էլ Թավեն կօգտագործես, հա։ Կօգտագործեմ։ Ազիզ ջան, ապրեմ տղա։ Ա, տես ինչ է լավ է, լավ, ահա։ Էսի կդնեմ, որ այդ հանածը լցեմ մեջ։ Թավեն պոչ չուներ, հիմա ունի։ Հիմա ունի, հա։ Պոչ չունի։ Բայց էդի նենց չէր էլի, որ բանը ջարդեցինք։ Ինքը արդեն կրակի վրա ոնց որ բանը կորցրել էր։ Չէ, Վառվել էր։ բան է, հա, ոնց որ բան եղավ, որ ընկավ կրակի վրա, այդ բան դրեցինք, եփեցինք, ինչ էր, տժբժիկի նման։ Թոքերը։ Թոքերը, հա։ Ելավ արդեն։ Ազիզ ջան։ Անենք։ Ուր ընկավ։ Մեկ հատ դնենք ընդդեմ, կարմրեց արդեն։ Հիմա սրանք էլ շարեմ։ Այդ դրա մեջ ինչ երեցին։ Սրան ձու, ալուր արեցին վերջում, բայց աղ, բիբար, սև բիբար, հավի համեմունք կար, դրանից են գցել, որ մի օր դնում ես բաստուրմա է անում, շատ համով ալնում։ Կարաք նույն օրն էլ անել, բայց մի օրը որ մնում է, ինքը համով ալնում ավելի։ Այս մեկը թերի կտոր եմ դրել, ոսկորոտ համով է սիրում, ես էլ եմ շատ սիրում։ Ասենք։ Դե լավ։ Հա, կարմրել է, լավ է։ Ախորժալից տեսք ունի, մամա ջան։ Հա, դա։ Գիտե համով կլի, Ազիզ ջան, մեռնի մաման գլխի։ Մեր քամի ա, մամա ջան։ Հա, ոչինչ, մեզի չի խանգարում։ Պճեղ սխտոր ա։ Սխտորը գնաց։ Սխտորը։ Էս ինչ քամի է անում։ Հետո էս բիբարը։ Կոտ եկա։ Բա, ոնց է գալիս։ Ազիզ ջան, սրա բերանը փակենք, 5-10 րոպե իրա սենց բանով եռա։ Հետո նոր պարագաները։ Քանի պետք է քացախը, մեզի պետք ա, մեզի պետք ա պեսոկ, տոմատ, տոմատ, սոյայի սոուսը, Քիչ անց է, քիչ անց է։ Հա, մի քիչ մնա, մի քիչ էլ մնա, նոր բան անեմ։ Ճիշտն ասած, բիբարը մի քիչ քիչ եղավ, մի հատ պակաս եղավ, բայց ոչ լավ բան է։ Հա, էս ստեղ հեսա կլցենք արդեն, կավելացնենք իրեք ճաշի կտալ։ Կավելացնենք։ Իրեք ճաշի կտալ քացա։ Երկու, երեք։ Երեք ճաշի կտալ քացա։ Երեք ճաշի կտալ սոյի սոս։ Որ դասից գալիս էինք, դու մամա ջան, բացեմ։ Դասից գալիս էինք, բախչի տակը, բան, ծառի տակը պոպոքի բանգա են փակում, այդ հոտնա գալի։ Մենք այդ մենք բան, կարմիր բիբար են փակում։ Էսենցիայի։ Հա, ճիշտ է։ Հետո էս է պիտի բացեմ էս։ Ինչ է։ Որտեղ որ շուշա է, չի բանալու։ Դե մամա ջան։ Հիմա, ահա, այնպես։ Մենակ չի գալիս։ Մեկ, երկուս, էս էլ երեք։ Մեկ սոյայի սոուսը շատ լավ է։ Էսի փակենք, Ալիս ջան։ Մեկ էլ փակի։ Հա, մի ճաշի կթավել տոմատ պիտի լցնեմ։ Այդ բան, տեսոք։ Տեսոք, լցենք, նպրնի։ Այս մի քիչ պուտուկ կթալա, սես գցենք։ Այս մեկի սեղանին համեջան։ Օգնական սենց ու տղես։ Բա։ Ազիզ ջան, հիմա ստեղ սրանք սաղ կլցեն սրա մեջ։ Ոչ աշխատեց։ Ոչ աշխատեց, տեսա, որ աշխատեց։ Որ արդեն ինքը այդ բանը, ժարիկ մարիկ որ անում ես, արդեն եփած է մի քանի րոպե։ Հիմա մինչև ես այս բաները բացեմ, տոմատը բացեմ, մի ճաշիկ թալել տոմատ, տան սրանով լցենք, ինձանով։ Մի քիչ ավել գցենք, ստեղ լցեմ, որ ջուր բան բացեմ, համի, ջրով բացեմ։ Մի քիչ ավել գցեմ, գույնը կարմիր ալի։ Ես ավել տեղմա քիչ է։ Լցեցի՞ր, մամա ջան, ջուրը։ Հա։ Ինչ ա պետք։ Ալամի ա ոնց որ։ Կարմիր է։ Քիչ աղ գցենք։ Շատ համով է, ժողովուրդ։ Մի հատ պրոբ անեմ, գիտեմ, նորից։ Պրոբ անողը հանեց, ա, պիտի անես։ Դու պիտի անեիր, մամա, հա։ Հա։ Գիտեմ, դու։ Դա պրոբ անողը արդեն։ Չէ, լավ ա, լավ ա։ Օրհնի ա։ Հա։ Մի հատ է պապա պրոբ անի։ Դու սառի։ Պրոբի ժամ։ Հա, լավ ա, Աղը լավ ա։ Հա։ Չէ, չէ, լավ ա, լավ ա։ Չէ, շատ լավ ա, մամա ջան։ Նորմալ ա։ Չէ, այդ համեղ ա։ Հələ։ Ապրի մեր մերը։ Էս էլ էս սրա համար եմ սարքում, Համո ջան։ Էն էլ համով ճաշ անում, երեխեք ջան։ Փոքր էլի, երկուսը նույնն է, թե մեծ են, նույնն է։ Ոնց որ մի քիչ էսի Էսի մեծ է։ Չէ, մամա ջան, նույնն է ոնց որ։ Չէ, երևի փոքր կլինի։ Կանի։ Երկուսն էլ նույնն են ոնց որ։ Հա։ Նույնն է, չէ, ոնց որ դե կարտոշկա բաները լցենք, սրանով եփենք։ Եմի լավ է։ Դու եկի դնենք։ Դուրս։ Ռեզին, հա։ Հա, այնքան լավ կաստուրկա է, ուրեմն բան է, ստե դուրացրավ։ Ծակեր ունի։ Ես եմ, ես։ Հա, այդ ծակերից, այստեղ արենքից իրա բանը, այս չորս կողմից է դուրս գալիս, որ բան է, իշ ձերի փակես չի հլի թափի։ Բան է։ Ճաշ չի հլում թափում։ Էսի հերիք է արդեն։ Մի քիչ բիբար որ քիչ եղավ, ոչինչ։ Էսի վերցնենք, տղես։ Ուր ես տանելու։ Դնեմ բանը, դնեմ ստեղ, մի տեղ դնեմ։ Էսի էլ էս այս կաստուրկով ճաշ բան կանենք։ Առնենք, էսի ստեղ։ Չէ, էսի ինձ էլի ա պետք է լտողին աստեղ։ Տես ամանը, թավենք։ Էդ ուզում եմ դնեմ ստեղ, որ բան չլինի։ Տաք մնա։ Տաք, էս կարտոշկին ա։ Էդ ի՞նչ ա, մամա։ Էսի խմորն եմ դրել, դրել, դե։ Էսի խմոր բացեմ, էդի դնեմ ստեղ։ Էս բաների վրա չեմ ուզում սես շատ տաք դնել։ Պլոկվի։ Ասենց։ Հիմա իմ տղա ստեղ ձեռքը լցենք մի քիչ։ Չենք էլ բան անում, բանի։ Չէ, սես դնեմ, հետո լցեմ, նոր կդնենք վրեն թավի։ Էս կուխնին տան, էս տունը որ առանք, մեջն էր, պտի գցեինք։ Հետո որ պտի տունը ռեմոնտ արվեր, մենք էստեղ հաց էինք սարքում աշխատողներով ուտում էինք։ Ասինք, լավ տնենք, ստեղ վրեն գործ-մործ անենք, հետո կթափենք։ Հետո լավ, որ շատ է խանգարում, վերևի մասը կպցնենք պատին, հետո կպոկենք, կթափենք։ Հետո լավ, էսի մի ոչ մտենց դրինք, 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 հետո միտք ծագեց։ Իսկ ինչի էսի չթողենք ստե, դառնա ոնց որ լետնի կուխնի ամառային։ Բայց ինչ որ մի բան երևի պակաս է, չէ՞, ընդեից որ կար։ Ինչ որ կտոր երևի չենք դրել։ Չէ, տեղ չէ դա։ Հա։ Ոչ, մտենց, հետո կամաց, կամաց։ Այսինքն կլասիկ հետո նա, էլի, հետո Հա, բան կանի, հետո կամաց, հետո կամաց։ բան կանի։ Հետո կամաց, կամաց լավ է, լավ արդեն։ Ավելի հարմարացրեցինք արդեն, սարքեցինք, այդ մեր այդ մեդլախ բանը կցրեց այդտեղ։ Ջուր քաշեցինք, գազ քաշեցինք, դարձավ։ Բայց ինչ որ ես միշտ ինքը օգտագործած էլ այս։ Չէ, ինքը օգտագործած չէր, ինքը լավ մատերիալից է պլիտան բանը, Էս մեբելը։ Հա։ Ուղղակի որ միտք կար թափելու, մի քիչ շատ տանջեցինք իրան տեղափոխելու, վրեն բաման էինք դնում։ Ինքը իրոք շատ լավն է։ Էս բան, Հա, մատերիալը վատը չի, լավն է։ Էս տմբուշկիկը բանը։ Հետո հասկացանք ինչ որ մի պահից հետո, որ մենք տունը նստողը չենք, մենք նստելու ենք վերջնից տեղ, մեզ տեղ կուխնյա պետք։ Դրա համար ու չսխալվեցինք վերջնից։ Մեջը, սենց, Ազիզ ջան, հիմա սրանք ես էլի բաստուրմա դրել եմ, սենց հիմա ժարիկ պետք է անեմ, էսի, ժարիկ պետք է անեմ, հանեմ, հերթով, Այս երկուսն էլ միտեղ հսկենք։ Ահա, լավ։ Էսի սենց։ Էս հիմա ժարիկ գլի կհանեմ, էս թավի մեջը, թավի տոմատը տա, ոչինչ սրբեմ, որ, ահա, դնեմ սրա մեջ։ Հիմա էս պիտի ժարիտ անի ֆրաս, իջնես։ Հա, էսի ժարիտը կանեմ, քանեմ, հետո կարտոշկի սրան հետ։ Ահա։ Մեզ կերակրի ճամփի Հայաստան։ Հա, այսպես է, դա, ազիզ ջան, կարող խիրովի թավ, Հետո հետ ենք գալի, մեր մերը նորից էլի ճաշ է պատրաստում։ Հետ էլ գրանցվեք, հետ ներս արեք Հայաստան։ Հետ արեք, կտենանք։ Հետ արեք ստեղ։ Շատ մերսի գրանցողների համար, ժողովուրդ ջան։ Հիմա էլ այս վիդեոն նայելուց կնեք, դուրս կգաք, գրանցվեք, թող երեխեքը, երեխեք, պճուր երեխեքը, որ ջահել երեխեք ավելի շուտ, որ նստած եք գնում տատիների, պապիների հետ, հենց հիմա օգնեք, թող գրանցվեն։ Օգնած կլինեք իրանց։ Թող գրանցվեն, իրար հետ հետաքրքիր կլինի։ Եթէ մեզ կուխնի նախկին տեղը ցույց տամ կա, թե որտեղ այլ է էդի առաջ կպցրած։ Այս սարքեցինք ներսը, բայց մենակ ձմեռը շատ քիչ ժամանակ է պետք անես։ Հիմա մտնենք Լաչինի միջանցքով, գանք ստե։ Այդ կուխնին դրած էր այստեղից, սենց, մինչև այստեղ։ Սենց դրած էր էդի։ Այսենց։ Այստեղ էլ լվացարանն էր, առաջ լվացարանն էր ստե, ու տենց վրան գալիս էր։ Բա, էսի կուխնի էր էլի առաջ։ Մենք իրան դարձրեցինք մամայիս համար սենյակ, բավականին մեծ, հարմար սենյակ է։ Եվ կուխնին դա բերեցինք ստե։ Իսկ էս անկյունը ոչ մի բան չկար։ Բարև, Վահագն ջան։ Մայիսի 1-ը շնորհավորում։ Նմանապես բոլորիս մայիսի 1-ը շնորհավորում։ Աշխատավորների օրը։ Ստե սենց ազատ տարածք էր, ոչ մի բան պետք չէր։ Միայն նախկին մարդիկ մի հատ բան ունեին, դաշնամուր ունեին ստե դրած, որը որ չէին տանում, զորով ենք կանչե որ տանեն, խանգարում էր մեզ։ Տենց բերեցինք ամեն ինչը, կուխնից ստե հավաքեցինք, էն էլ դարձավ մեզ ամառային կուխնա։ Մամա ջան, գնացել ենք նախկին կուխնյան ներկա մամայի սենյակը։ Ահա սենյակը, բա։ Այս են անկյուններ, սենց անկյուններ դրած, այս լվացարանը, այսենց էր դրած, սենց պատուհանի տակը։ Հետաքրքիր էր, անել են վերի գլուխ են, չէ՞, մարդիկ։ Շատ բան էր։ Էսի աշխատում է, հա։ Բայց չենք միացնում, որովհետև ստե բացօթյա է։ Այտենց չի էլ դուրս գալի ճաշի հոտ, հետո բանը տակը չի ընկած։ Պրյամո գազը։ Պետք չի։ Մենք չենք հանում, որ տակը ծակ չմնա։ Բայց որ ստե ուզում եմ փակեմ բանով, շուշեքով։ Ստի սենց բոյ է, բոյ։ Շուշեքով փակեմ, որ քամի չմտնի։ Այն վերևներից քամի ա մտնում, այս պալատքի արանքից քամի ա մտնում։ Բայց բացովի շուշ է, էլի։ Սղացող, ասենց եթե անես կունենք։ Էդ էլ տենանք երբ։ Յա, Նիկոն էլ եկավ, Պալուսնիկ ջան։ Նիկոս էլ եկավ, Նիկո ջան, նմանած ինչ եմ եկել։ Չես տեսել։ Հա։ Երեք տրամադրություն եկավ տեղ առոտ Պալուսով։ Որտեղ սիրում էր սաղ այդ ճաշ բանը, սոուսը։ Ահա։ Էս էլ էս ա։ Էս էլ ա շատ համով։ Կարմիրի, հա, իրոք շատ համով առնում։ Ալուս, մայիսի 1։ Բարի լույս բոլորին։ Գնացիր սիրուն սար եկա։ Գնացի գերեզման։ Այդ տնից որ էդ մեր ավելի սիրուն էիր։ Էլ մի։ Չի կարող այդպես բան։ Գնացինք Նարան ևս։ Լավ, ապրի Նարան, ապրի Նարան։ Ա դու ինչ ես անում։ Մամաս արդեն սաղ ճաշերն է փիլա։ Հետո էլ ասում եմ, սակեք, հարսը գա տունը, հարս կեփի, ճաշ կեփի։ Բա, Ավրիշ ջան։ Մերը կարտոշկա է հիմա։ Հա, ավինիսը հանել եմ, հելա։ Հիմա կարտոշկեն եմ դրել, ժարի տանել մի քիչ։ Երեխեք ջան։ Հետո նոր էս սոխը, բիբար բանը իրար հետ։ Էս էլ կհանեմ, էս էլ կհանեմ, հետո նոր կհավաքենք իրար վրա վերջում, եփելու ժամանակ։ Այս բաների հետ պետք է գթալ էլի, որ կարողանաս շուտ տաս։ Մի հատ մինչև հաց մաց կոֆե ենք խմելու։ Ու ժամի ենք քնել Բարսելոնային, նայեմ։ Ինչ ասանք, մամա ջան, ուր ասանք։ Ուշացար, Բալա ջան, Վեցի մեջ է։ Հա, սոխ եղենը արել եմ, բիբարը գցել եմ, համեմունք ռեհան եմ գցել, երեխեք ջան, հետո մի քիչ կարմիր բիբար, սև բիբար և ամբողջը լցել եմ մեջը։ Հիմա պետք է բան անեմ, էս մի քիչ թող մնա, մի քիչ էլ հետո ջուր կավելացնեմ, ահա, սենց թող մնա, որ հետո ավելացնեմ։ Մի քիչ նայած ջրոտ ալի, երեխեք ջրոտ են սիրում։ Հիմա այս սխտորը կդրտեմ։ Կդրի մեր մեկը։ 4-5 պճեղ սխտոր ա եթում։ Լցենք մեջը, Ազիզ ջան, մի քիչ էլ կամ պամիդոր, կամ բան, էդ տոմատ։ Հա, ես հեսա տոմատ կլցեմ։ Սա մի թու պետրուշկա կլցեմ, ռեհան եմ գցել։ Համեմ չունենք։ Հա։ Վաղը, մյուս օրը, այսօր շուկա չկա, դե չեն աշխատում։ Երեկ էլ ես չիմացա չունենք, շուկա արեցին ուրիշ շուկայից, բայց չիմ իմանում։ Դե ոչինչ, բան։ Հա։ Համեմ այլ։ Անունշին էլ հետո վերջում կգցենք։ Էսի գինի ա, որ դրել եմ, պետք է գցեմ։ Որ քիչ ա, քիչ եմ լցում, որ շատ ըլեր, մի բաժակ պետք է գցեի։ Հիմա խառնեմ։ Հոտն է կինո։ Գինի հոտ է, սա բաց, բերանը բաց կթողենք, կգոլորշանա հոտը, կանցնի։ Սենց, ստե մի քիչ տոմատ հեսա կլցեմ, կբացեմ։ Մենք պատրաստ ենք։ Ինչի՞։ Ճամփորդության։ Հա։ Ճամփորդության Էդ մեզ թերթ բաժնելու։ Կոֆեն էլ ա պատրաստ, տեսանք տանեմ էլ է։ Չտվի մեր թավի պոչը։ Լուսինե, արիլ է։ Այ, թազա պոչ ունենք։ Արի, արի, Ազիզ ջան։ Բարակալո։ Թավին պոչ եմ տվել։ Չես ուզում, մամաս չի ուզում է թավին գցել։ Ինչի, մի մեռի։ Հələ լիքը գործ կանելու։ Ժողովուրդ ջան, ուզում եմ 100 հատ է թավ առնենք, մաման էս օգտագործելու։ Հա, այտենց է։ Որտեւ էսի շատ բան ա։ Էս էլ սենց կլցենք, Ազիզ ջան։ Քեզ ուզեցինք մեր տղա սուրպրիզ անենք։ Հա, լավ ստացվեց։ Մեր թավեն հələ ծառայելու է։ Հələ ես։ Ահա։ Ասիժան մի հատ էլ սենց կանենք, մի հատ աղը մաղը կտնակ հեսա ոնց ա ողջ չի։ Ու կթողենք մի քիչ որ էփի։ Էսի սենց Շատ ասիժան։ Խոստումնալից համ ունի։ Մի հատ տենակ պրոբ անենք, դու կտենաս աղը։ Հələ դու կտես, մամա ջան, դու լավ ես տենում։ Շատ լավ է։ Ալնի, ալնի ա։ Ալնի ա։ Հա։ Դե աղջից։ Բայց գցել էիր, հա։ Աղը մսին էի գցել մենակ։ Մսին, բայց դե էդքան չի դուրս գա։ Էս սոված մեռանքները երբ են գալ, կաղա շատ ավելի։ Ջուր կխառնենք։ Բայց գալիս էին, տաթևն է, տաթև վաղն է։ Շաբաթ օրը։ Չէ, շաբաթ օրը։ Մի հատ էլ տակն վրա անենք, թող բանվի։ Էսի մի քիչ հետո պատրաստ կլինի։ Հա, Երիս ջան։ Մի քիչ հետո, մի քիչ թող եռա, տղես։ Եղավ, մամա ջան։ Մի հատ էլ պրոբ անեմ, տենամ ինչ ա։ Հələ պրոբ արա։ Բայց տես անգամ դու արա նա։ Չէ, դու արա։ Ցին տրա։ Լավ։ Շատ լավն ա։ Մի քիչ էլ բանը թող բաց մնա, գինու հոտը անցնի մեջից։ Հիմա ես կդրեմ մի հատ սոխերը, էս բաները։ Պետրուշկա։ Պետրուշկա, մի ճուտ էլ բան եմ դրել, սամիթ։ Ռեհան եմ գցել, չնայած չորը ռեհան։ Եթե թացը լի թացնել ա կարելի, ավելի լավ ա։ Ինչի փակել ես։ Կոշիկ ես տանը բերում։ Հա, ինչ անեմ, բա հավաքում եմ։ Ես տանեմ դուրսը։ Մամա ջան, կոֆե ենք խմում։ Հա, Զիս ջան։ Մինչև ճաշն էփի։ Այս կոֆեն խմենք, ճաշն էփի, պիրաշկի ունենք։ Դա մարտի 1-ն է, դու խի ես աշխատում։ Ապրել։ Դրա ոնց որ աշխատանք։ Մայիսի 1-ն է։ Մայիսի։ Է, մայիսի 1-ը, մարտի 1-ն է։ Ազան, ես ինչ ա սարքում։ Ազատ ջան, ինչ ես սարքում, այդ կարկանդակները։ Կարկանդակները։ Պետք է այսօր մեզի Վահագնս տանի ճամփի աերոպորտ հետ դառնա։ Բայց ոնց ենք տեղավորվելու։ Վահագին ով ա ճանապարհելու։ Վահագի իրար հետ ենք գնալու։ Կեթանք ու կեթանք։ Կեթանք ու կեթանք։ Մենք հիմա որոշում ենք, թե ոնց ենք այս տելևիզորը դնելու ավտոյի մեջ և մենք էլ մեջը մնանք։ Ոտոշուգայ։ Որոշեք կամ դուք եք եթում, կամ տելևիզորը։ Էս սիձելնիկին հետևով իրանք Հենց տենց էլ անելու ենք, Էս մամա էս ջան։ դեմի վրա մենք կան նստեն, Դնենք կտուրին, մամա ջան, բռնենք եթանք։ Կտուրը ոնց կլի, այ մարդ։ Ահա, տես Ազան ինչ սարքեց։ Ապրի Ազաքուրիկը, մենք էլ կոֆեն խմենք։ Ելնենք տենանք էլ ինչ ենք դնում վերցն, վերջին շտրիխներն անենք։ Ռենան զանգեց։ Էլ Ռեն ամու։ Ναι. Εσύ έκανα, υπολόγισε, έκανα μισά περίπου θέλω, εντάξει, τουλάχιστον. Μισή ώρα για να είσαι στο μαγαζί. Ναι, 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 θες να σε πάρω να φτάσω? Όχι, Είσαι κοντά? Εκεί θα είμαι, εκεί θα είμαι. Α, ωραία, οκ, έλα, άντε. Bye bye. Αυτά։ Ես մի հատ տամ գործի տեղը։ Կամ մինչև ճաշերն էփի, մամա ջան։ Շատ համով ա։ Ես սրանից 20 եմ։ Ազան մենակ, մենակ ա։ Համով ա։ Եղա։ Դե ես սա իղամ մի հատ գործի տեղը կամ Նիկոն գործերս կշարունակի Վահագի հետ։ Դա պատրաստ է։ Հա, լցում եմ։ Հեսա, մի քիչ էլ հեսա սոկից լցեմ։ Սենց լցեմ, որ սոկով լինի։ Լավ է։ Ոնց է, համով ա եղել։ Էս մի ամանը համարյա պրծավ։ Շատ համավայել է։ Փորձել ժողովուրդ ջան։ Ես պրծա, բայց ոնց որ դուք էլ սոված եք։ Մենք մեր հետ վերցելու ենք ճամփին։ Շատ համով էր։ Ապրես տատ։ Հələ շարունակում ես, բայց դու։ Հա, մամա, պիրաշկի պետք է սարքեմ էլի։ Հələ էսի բացի տատ։ Էդի Ձերս։ էս բանն ա, ճաշն ա, Ուֆ, պատրաստ ա արդեն։ սրա շատ անուշ է։ Պանիր ունե։ Էսի մի հատ եթանք մենք Պանիր, հա, կենտրոն Ֆրանկ գանք, էսի փորձենք։ հա, եթանք կգաք, հեսա պետք է։ Եթե պանիրով սարքեք։ Շատ ունես հələ։ Հեսա հանել եմ մի քանի հատը, չէ, հեսա հələ շատ, այսինքն նոր եմ սկսել բան։ Հենց էսա։ Հա, 19 հատ ա, քանի հատ ա։ Էս մի հատ շուռ տանք։ Ահա։ Ազիզ ջան, սրանց մեջը դնեմ, որ բան անի։ Նիկոն պանիրով էր ուզում, մեկ հատ պանիրով անեմ։ Հեսա։ Վերջում հա մի քանի հատը կա, Նիկ ջան, հա։ Կանեմ, Բայց ֆետա է։ Չնայած անենց էլ բայց եմ խալաջինք կա։ Համլետ տունը չի, մենք ենք փոխարինում։ Էսի շատ մնաց վառված։ Էս գրոչը դա։ Չես ուտում, Հովիկ։ Ինչ, լուսո։ Հաց, պերաշկի, Շատ չգիտեմ տաք ինչ։ ա, մի քիչ թող սարի, չէ, առավոտ ես լավացեմ կերեմ, մամաս, ես մի կյանքի մեռնեմ, մամով ես սարքում, կերես, սարքեմ, գա կուտեմ ես, այդ մի տեղ։ Հա, Բա պերաշկի ոչ չի ուտի մամայի։ հա։ Այդ գլուխն է մնալ սարքի։ Մամ ջան, մի քանի հատ լավ Բոյով հելա տեղ չի անում հələ տես։ Երկար է։ Հա, բոյով հելա տեղ չարեց։ Մամա ջան, ոչինչ, մենք այդտենց էլ կուտենք իրան։ Հա, ոնց էլի կուտեն։ Էտենց հա։ Էս 3 հատը պանիրով է։ Միջուկը պրծավ, շատ-շատ դրի մեջը։ Հա, ես քո կյանքի մեռնեմ այ կնիկ։ Բա դու չգիտիր, ես գալու եմ, երկու հատ էլ մասով սարքիր, այսինքն չէ, երկու հատ չէ, 5 հատ է։ Մամա ջան, սրանց հետո պերաշիկ կանես, արդեն 5 հատ բանով է, մսով է։ Հա, եղավ։ Հա ջան, կյանքիդ մեռնեմ, այ կնիկ, սոված մեռնեմ։ Դե նստի Հո պրիտը կեր, վրա։ Մսով բան կա կեր։ Ուրա, ինչ ա, մամ ջան։ Հեն ասել։ Դե, հա, հավ դե, կա։ հա։ Դերս Հա։ քաշ վերև ա։ Արա, մամա, թե պիտի քաշեմ դե։ Ահա։ Ինչքան են մեկն են, Լավ, մամ ջան, լավ։ դե ցավը տոնեմ, կյանքին մեռնեմ, այ Լավ։ կնիկ, դե, հա, չի։ Լավ, լավ, լավ։ Մնաց երկու հատ, մամ ջան, ունես այդ երկու հատն էլ ես սարքեմ։ Չէ։ Ես պանիրով չեմ սիրում, է։ Ինչի՞, համով ա պանիրը։ Համով ա, բայց միսը մսլախ չէ, մեջը նորմալ։ Ես բայց ես օտերին ընկեր եմ, ես օտերի հետ եմ չեմ ուտում։ Էս անտեր գերը կարող է ամառ կա թե չէ հիմա։ Ինչ արիր։ Այդ պանիրը դու ես կուտեմ։ Դե Ես ա։ կուտեմ։ Պրծար մա։ Հա։ Էս ինչ ես անում, կարմ բիբար։ Ես բիբարը մի քիչ սարքեմ, որ այդ ամանն էլ էդ ա հանած պատրաստ ա։ Մի քիչ համ այս Դեն անգամ այդ երբ ա գալիս։ գնա։ Երեխեքը գնացին բան, Համլետ գնացել ա բա։ Երեխեքը իջել են քաղաք, մենք էլ սպասում ենք Համլետ գա, որ հաց ուտենք։ Երեխեք ծիրան են, Հա, էսի ձևը տա։ Ոնց էլ կա մի բիբար։ Մամա ջան, գնացի ես հանդիպեցի իմ տիկնոջը գործը էս տարի եկա։ Մեր ճաշն եփել ա, երեխեք կերել են, գնացել են։ Կերել են, հա։ Մի կտոր հաց ուտենք։ Մյուս կենտրոնական հաց ուտելը կլինի Հայաստանում։ Կենտրոնական։ Երաշկի էլ թխել են, երաշկիները։ Այո, մամա ջան։ Էսի բանը, այ լուսո։ Ապրի մեր մերը։ Այսա փորձենք։ Չնայած փորձելու հեչ կարիք էլ չկա մամա ջան։ Մեր մոր ձեռքերը ինչեր ասես որ չեն եփել այս ձեռքերը։ Մամա ջան, մի հատ էլ որ դնգստես այդ ձեռներով, մի հատ էլ որ դնգստես այդ ձեռներով, լազատ կտա։ Չարություն անելուց բռնի տփի մամա ջան։ Դնգստե, ա, կարող եմ տփում արդեն։ Էլ չես կարող։ Չեմ կարող, ասիչ ջան։ Եվ ա փոքրիկ լսում եք եւ հիմա էլ։ Ահա։ Բա, երեխա տփող չենք երեք, գոնե մեծ մարդ։ Հա, ես երեխա չեմ տփել երբեք։ Բա, մեր հերն էլ չի տփել, ես էլ չեմ տփել։ Մեր մոտ դաժան դաստիարակություն չի լինել։ Չի ստացվի։ Կարող է ասենք տենց քրֆես, ասես, չսենք ինես, բայց ոչ թե տփող, տես բան չի լինել։ Չի եղի։ Երեխի ջան։ Լավ, լավ չի, չգիտեմ։ Ես էլ մեզի բան եմ սարքում։ Բարի ախորժակ բոլորին, մամա ջան, ապրես։ Անուշելի, Ազիզ ջան, լուսո։ Ով հաց ա ուտում, բարի ախորժակ, ով էս պատրաստում ա, թող անուշ լինի։ Մենք էս պերաշկիներից կվերցնենք հետներս Հա, էս հենց Αերոպորտում շատը դրա համար ասին, որ պերաշկին վերցեք հետները, մի հատ էս ոսկորոտ միսը ես եմ շատ եմ սիրում։ Ես կծախեմ։ Բանենք ծախենք αերոպորտում։ Սամոլյոտի մեջ կծախեմ։ Մի հատ անդրեվոցիկ բերեմ։ Սամոլյոտի մեջ իրանք ծախում են, ամա դու αերոպորտում ծախ։ Դու ինչի մեր ուտելիքի չես ուտում։ Մեմիկ ոնց է տարբերվում։ Ինքը դիետա է անում։ Աշխատում է, բայց էսի գիտես։ Այո։ Ու ամենահամով բանն է, Որ առանց երբեք չես հոգնում։ առանց յուղ, առանց ոչ մի բանի ինքը համ ունի։ Երբեք չես հոգնում։ Համով է։ Բա։ Ազիզ ջան։ Համի ա, բայց դե ոչինչ։ Բայց տաք է։ Հա։ Հա, տաք է։ Ամեն կարելի ասել դաժե շոկ է։ Մամա ջան, ապրես։ Անուշելի, Անուշ ջան։ Բոլոր մամաներին Աստված առողջություն տա։ Մեռնեմ ջանի, Աստված։ Ապրես մամա ջան, թող բոլորի օջախներում մամաներ, պապաներ լինեն, հատկապես մամաները, որ շատ լավ բան է։ Քանի մամաները կան, ուրեմն երեխեքը ապահով են։ Երեկ Միկոն գիտես ինչ է ասում։ Հələ։ Մի հատ խաղալիք եմ առել, սենց անում, ոյ մամա, ես էլ սրանից կուզեի, ասում եմ հենա խանութը, գնա առ արի Նիկ ջան, սենց ան, ես քո երեխեն չեմ, ասում եմ 18 տարեկան, սենց ան, դուք չեք ասում, քանի ծնողը կա, ինձ տենց էլ ասում ա հուներեն, դուք չեք ասում, քանի ծնողը կա, մենք երեխա ենք, ասում եմ, հա երեխա ես, բայց ոչ թե սրանով խաղաս, ծիծաղում ա։ Բա ես էլ եմ իմ տղին ասում։ Մամա ջան, գնանց մի հատ խաղալիք առբեր։ Աշխատի մամա ջան, 4 անգամ 4 լինի, Խաղալիք ասելով, էդի մեծերն էլ են, էլի։ 2000 ձիауշ։ Զավոդի արտադրանք։ Մեծ խաղալիք ա ուզում իմ Հա, տղին։ բա մեծ մեծ խաղալիք։ Բա չլեր Ազիզ ջան մաման առնի բերի։ Հեն ալավ ընդեր մի հատ կա խաղանք լավ նրան։ Երիքա։ Մաման պերաշկի ասարք։ Մամանս պերաշկի ասարք է տեղը։ Բա։ Մամա ջան, շտակ կերանք, ման։ Հա, հա։ Շատ համով էր, շատ ապրես։ Դե մեր մերը կարմիր պերեց։ Պերեց ասարքը։ Էս էսենցիայի հոտն եկավ։ Այս հոտից էլ էր գալի, որ դասից գալիս էինք, պոպոկի ծառի տակը, օջախը վառած։ Սեպտեմբերին, չէ՞։ Այդ վաղ, բա, Սեպտեմբերի վաղտերը։ մեկ է որ բան է, Սաղի տնից էր գալի էդի։ ջուրը տաք է, բանի պանկեքի մեջ է եռացած ջուրը չէին թափում, օգտագործում էին տաք ջուրը։ Բա։ Հեռուից երևում էր, որ տունը ինչ որ բան կա են փակում։ 3-4 կնիկ նստած, դեմները ամեն մեկի մի կոլոն բիբար կամ պամիդոր։ Ու տենց մեջներից մի հատ մամա կամ տատի կամ մի հատ հորքուր, մորքուր ասում էր. «Էն դե պանիր էլ կա, հաց էլ կա, մենք խառնենք, գնա քո համար դիր, կեր»։ Դե վատ չէր, էդ մեր ինչ ուզում էիր, էդ էլ անում էիր կուխնին։ Ես այդ մեր պատվալ, մամա ջան, բաբան, යաշիկով խտացած կատ կար, բերեմ ծակում էի, և ասում էի, որ սա խառնեն, չեն տեն, էլի։ Բա, այդ տենց հետաքրքիր օրեր էր։ Հիմա ինչ, մամաս բերեցի հինգերորդ հարկում ա փակել։ Բա, հիմա ուրիշ պետության մեջ։ Պոպոկի ծառի տակին։ Պոպոկի կտրեցի, թողեցի։ Գառնի բանն է, Անարատ ջուրն էլ առվով էդ մեր տան տակից։ Անարատ, ես նշանած էի վայքին, որ մեզ հրավիրել էին Գողթ հարսանիք, այնտեղից էլ դե պայմանավորվել են, որ յանի բանա, պետք է գանք նշանածի տունը։ Բերեն առավոտը նոր բան անենք։ Անա, ես գալիս գնաց կզվեց այդ առվի վրից այդ ջուրը խմեց, ասում, «Օ, իսկ մարդը ինչ է առվի վրից ջուրը խմում»։ Գալիս է օրող բերում էր։ Տեքրս, հա։ Այո։ Հետո բան եղավ, որ այն մաքուր, մաքուր, այնքան է սառը, որ չէի կարա, որ Համլետս որ ընկավ ջուրը, վայրկյան հետո արդեն փետացել էր, խեղդվել էր։ Բայց մեր մի բալա ջան, այ ինչ որ էր։ Հələ լավ է, հանել եք, մամա ջան։ Բա, ոնց է, Բայց այդ առուն, մամա ջան, սաղի հայաթով բաց էդ մեր այտենց։ Բան է, Տենց բաց էդ մեր։ Հա, Մեր լենությունը բայց, մի մետր լայնք, երևի մի քիչ պակաս։ Նայ, այդ գնում է այդ ջուրը, բայց ոչ թե մեր տների պատվալի մեջով էր գնում, մեր տները Հա, բայց բացվում էր հետո։ Օրինակ, Մելայենս տունը, Արևան Մելայի տունը, լավ ջուրը որ գազ էր, լցվում էր տունը, որտեղ շատ հենց իրանց էսի առունը, էսի տունն է, առվից ներքև էին Հա։ դրել։ Դրա համար Հին տունը։ Հա, հին տունը։ Հա։ Այդ ժամանակ չի ծնվել է։ Է որ թունրատուն էր էտե։ Այ ապրես, այ ապրես։ Հասկացա։ Բա։ Չէ, ուզում ասեմ ինքը մի տենց 80 սանտիմ լայնությունով մի 60-70 խորությունով առու էր էտում։ Հա, հա։ Բայց ոչ մեկ երեխան չի խեղդվել։ Մենակ ես եմ ընկել չխեղդվա։ Քեզ մեղս։ Բայց դե լավ էր էլի մամա ջան։ Հա։ Լավ էր, գիտես ինչի բան։ Երևի սա ջահել էին։ Ամեն շատ բան պետք չէր կյանքում։ Կեսուրը մեծ տեքորս կնիկը գնացել էին մատանի առնեին, որ բերին տեքորս բանը նշանեին։ Հա։ Հա, որ գնացել էին, մենք էլ այդ պոպոկի ծառի տակը, բան, սեղան էր դրած, թախտ կար դրած, սեղան էր դրած, նստել ենք այդտեղ, որ բան է, խոսում ենք հարսանիքից, բան, Ահա։ ոգևորվել ենք, Համլետսը Առիթ կա, ոչ, դեմ առիթ կա, առիթ։ Համլետս էլ տարի երեխա էր։ Ելել էր տենց տրուսիկով, ճող էր ճող, տենց ման էր գալիս։ Մամա, այդ գնաց կռհակի մոտ է, թե Չի փոխվել։ Ճող է ճող։ Դե պստի վախտը Չես խնդրում։ Այդ վաղ սավել է տրոնով են ման գալի։ Ճիշտ է։ Աղջիկները փորիկով։ Այո։ Ինչի։ Ու տենց ինձ մեմ ջրի վրա իրեն բանի ասում էր գրանտին Նայ, չեմ ամ, այդ մեզ ջրա, այդտեղ ասես փոքր կրուժկա էր դրած, գրանտի կողը, որ գան, մեջ իսկական գրանտ կար, դե ջուրն էլ էր մաքուրը, առվով որ էդ մեր, բայց այդ գրանտ էր։ Համարուն կար, ամեն առվի մեջ տրուբա կար։ Տրուբա Այդ տրուբեն կար, այդ մեր այդ գյուղի Հա։ այն մյուս կեսի համար, բայց այդ առվի ջուրը կար, խմելու էր, մաքուր էր։ Տանում, բայց Ես ինքը էլ մաքուր բարեկամ ջուր էր։ մաքուր էր, էլի։ Հա։ Շատ Այն վախտը մաքուր էր։ մաքուր էր։ Շատ մաքուր էր։ Վերջը։ Հիմա այս երեխեն գնաց, այդ ես էլ նստել, ասի, Համո ջան, Արեսյան, տղե Արեսյան, կընկնես ջուրը։ Դե այն էլ երեխա է, ես էլ ինձնից դուրս գոհ նստել եմ, գիտեմ, էսա կգա էսյան։ Էս երեխեն եկել է, էս կրանթը, որ սես տեսամ կրանթի մոտն, ասում եմ, Արիսյան, Արիսյան, կլնես ջուրը, ու այդ ժամանակ այդ կռուշկեն ու ինքը ձեռը այդ մեջի կրանթը շարժվում էր, որ սես ձեռը տանում ես, որ Էդ ես արդեն մամա ջան, ելել էի, եկա բանակացու, էդ ելա շարժվում էր այդտեղ։ Հա։ Ընկնում էր ջուրը։ Ընկնում էր ջուրը, այտենց բանով քաշում ենք, հանում ենք։ Ռեզբին, սենց ռեզբով էր, ձգած չէր։ Հա, լավ։ Դա, ասենք, այդ որ հակառակ ռեզբա էր, այդ մեր ջրի մեջը, այդ էր բերում ձգվում էր։ Վերջը մեկ էլ բանը։ Ամարդ հետ թեքին երեխեն ընկավ ջուրը, վայ, եսի զուլում էր, այդ տալս էլ էր, դունիկն էլ էր այդտեղ։ Վայ, քորնամ, ես երեխես խեղդեց, ու անմիջապես ջրի տակը, այդ օրն այդ ջուրը, ասես ծերի ծեր, սենց մի հատ պռունգ չկար, անես ջուր էր գալիս, լիքը, շատ ուժեղ։ Երեխես խեղդվեց, խեղդվեց, հիմա այս դունիկը, սենց դե բոյով էլ էր ինքը, սենց մի ոտը դրեց ջրի մեջը, մի ոտը դուրսը, սենց ձեռը ասես գցեց, Համլետի դոշերից բռնեց, հանեց դուրսը, արդեն Համլետ ոչ շնչում է, ոչ արտաշնչում է։ Ես էլ տենց էլ տեսամ աչքերն սենց վերև գնացած, վայ, երեխես մեռավ, հեռու իրանից Աստված ջան, վայ, աման, էս ինչ բան է, ես տենց վերջը լացում եմ, մեկ էլ էս դունիկս էս ոտերից կախեց, էս թափ տվեց, բերանից ջուր մուր եկավ, թափեց, նենց էր սառը, որտեղ որ սառուց է այդ ջուրը, նենց էր սառը, նոր էս փաթաթեցին, գրկեցին, տարան վերևը, բան արեցին երեխին, ադյալով բանով փաթաթեցին, շոկ էր չնայած, բայց մրսել էր։ Ես որ որպես հիշում եմ, մամա ջան։ Հա, բայց տարի կես կամ ինչ հիշես։ Ինքն են պատմել այս պատմությունը, ես որ որպես հիշում եմ։ Դունիկ որ քույր չուստն է, ջուրը տանում է մի հատ, մինչև մի չուստ է ուզում։ Արը տվել եմ, էլի ուզում եմ։ Չուստը, հա, չուստը ջուրը տարավ, ասում եմ, ծերից ծեր, այդ Լավ, հեսա մի հատ էցանք նորից կառնենք։ Այդքան վաղը տենց ուժեղ ջուր չէր գալիս։ Այդ օրը ինչի տենց ջուր եկավ։ Բա։ Ընկած ելած երեխա էլի, մամա ջան։ Էլ ինչ չեպե եմ արել, մամա ջան։ Ազի ջան, չեպեն, դու երեխա ես, չեպեն ո՞րն է, այդ մեր տները, որ հիմա Գրիշը որ նստում է, էդի այդ վաղտը բան էր, կուխնին ոնց որ մեր Ամառային։ Չէ, կուխնին այդտեղ էր, այդտեղ հաց էինք ուտում, գալիս էինք էս մեր թազա տունը քնում էինք։ Այդտենց էր։ Հատա ես հիմա հաց եմ կերել, բան, եկել է, հաց կերել եմ, պրծել եմ, ես եկել եմ այդտեղ ամաններն եմ լվում, երեխեքն էլ պուճուր են, Համլետս արդեն այդ վաղտ արդեն Գրիշին պսակել ենք, Համլետս 2 տարի կես կան արդեն։ Այդտեղ համա, տես Սեթոն եկավ, մամա, արի, Համլետ խեղդվում է։ Համլետն չի խեղդվում, ինչ է խեղդվում։ Էն բան է, հրացանի կոթը սենց ատամով արեց, ասում է, հետո տեսանք լացում է, սենց հազած, հազած խեղդվում է։ Եկան գնացին, մամա, մամա, ինչ ա ելե։ Շատ իմանամ, ասում է, խաղում էին այդտե այդ հրացանի կոթը, այդտե էն որ սենց անում ես, Կուրոկը։ Հա, էս սենց անում ես կրակում ես կապույտ գույնի։ Էդի ատամի հետ դնում ա, ջարդում ա, էդի ոնց ալում թռնում ա շնչափողը։ Այ մարդ ասինք ինչ անենք, հազում ա, հազում ա, սենց հա խեղդվում ա։ Գիշեր, ամբողջ գիշեր չքնեց, այտենց հազած։ Առավոտ ելանք տարանք մեր գյուղի հիվանդանոցը, կիման ասես, տարեք կեղտը ստուգի, բանա, մեջից դուրս կգա, Կիման ով էր։ Բժշկուհին։ Գյուղի բժշկուհին էր, մեր գյուղի մարդ ա։ Էդ օրը մեռամ, կեղտոտում ա, տանում եմ, քջջում եմ, բան չեմ գտնում։ Հաջորդ օրը նորից էլի, բայց քշել չես կարող քնես, խեղդվում ա, հազում ա, հազում ա։ Վերջը, հաջորդ օրը նորից։ Բժշկուհի ասում եմ, չի էլ, չկա ոչ մի բան, չէ, տար, նորից տար, դուրս կգա, դուրս կգա։ Երրորդ օրը արդեն լրիվ շատ վատ ա արդեն, զանգեցին, Սամվել Խամերն աշխատում էր։ Զանգեցին Սամվել, արի երեխեն շատ վատ ա, արի տենանք, խեղդվում ա այս երեխեն, չի կարող շնչի։ Եկավ Սամվել, նափալ թափալ, եկավ, տարանք մի հատ իրա կար, մանկական բժշկուհին, իրաց տունը տարանք։ Էսի հələ բան չարեց, վայ, ոնց եք պահել էս երեխեն, ասավ, երեխին շուտ տարեք քաղաք, ասավ, էսի շնչափողն ա, ոչ թե կերակրափող ա գնացել, շնչափող է։ Գնացինք Զեյթուն։ Զեյթունից ուղարկին Արաբկիր, Արաբկիրից ուղարկին բան, այդ Մուրացան, Մուրացան հենց մտանք ներս, ասավ էս երեխի շնչափողն ա, քանի օր ա, ասինք երրորդ օրն ա, 3 օր պահել եք, հիմա մտե թոքերը ես իմ ինչ արի ստորագրի Սամվելին, արեք ստորագրեք, որ տանենք անենք։ Վայ, մի լաց եմ դրել, էս երեխին էլ սոված, ինքը ուտող երեխա, մի բան տենում, ա, սոված եմ, բամբուլ եմ ուզում, բամբուլ է տեսել, բամբուլ եմ ուզում, մամա, ամա մի բան մի կերեք, էս երեխեն մեղք ա։ Նոր հենց էլ ժամանակ չկորցրին, այդ Սամվել գնաց, գլխավոր բժշկի հետ ստորագրեց, բան արեց, եկան երեխի թևից սրսկին տարան։ Կպե դոշիցս, մամայիս եմ ուզում, մամայիս եմ ուզում, չէր եթում։ Հիմա ես այդ կայնել եմ այդ դռան հետևը, ձենը գալիս ա, հետո մի արդեն մոմենտ հետո ձենը կդրվեց, լացում էր։ Վերջը։ Հանին բերին այս եղունգի չափ, այսքան տոշնի այս եղունգի չափ, էս էս ծերը մի քիչ սուր, թոքի բերանը, ասես թոքի բերանը, եթե մինչև գիշեր մնար, երեխեն պիտի թոքը վիրահատին կամ դես կլեր կամ դեն կլեր, որտեւ այդպես դեպքեր շատ էր եղել։ Վերջը, հանին, բերեցին էս երեխի սենց ուռե, քիթը, բերան, պրոշը, սենց իսկան, բայ Աստված սոված ա, իրան ինքը կոտորում ա, էլ ինչ որ ցավում ա, չի կարող խոսա, բան ա ուզում ա։ Վերջը երեխին ասել են այդպես բաներ, որ այդ բան կպցրեցին էս կոկորտին, որ ձայնալարերի վրան չազդեր, այտենց այդ բանը տարան դրին, բանը թանգարան կար, այդտեղ որ ինչ որ մետաղ հանում են, ասենք, երեխեքի բերանից, դնում են այդտեղ նմուշ, որ էս տարիքի Հմիտ է կլինի։ Երևի այդ թվին, 77 թվին, այդ թվին Ես օրվա պես հիշում եմ։ Էդի հիշում ես։ Ոչ, չէ, մամա ջան։ Էդ կարող այն Կարող է պատմելուց եմ այտենց։ Հա, էդի կարող է պատմելուց։ Վերջը։ Այտենց քանի որ մնացինք այդտե հիվանդանոցը, մի քիչ երեխի այդ պրոշ մրոշը ուռածությունը իջավ, նորմալացավ, նոր մեզի դուրս գրեցին։ Այդ 4-5 տարեկան էր, դռան վրից զանգ կար։ Այդ մա այդ զանգը բան էր էլ, այդ էս էս կլոր ծակ է։ Այդ որ սենց չրթծում ես, սենց վերև ներքև ես ամը վառվի։ Էդի բանը փչացել էր, Ուր էր գնացել, պոկվել էր, ինչ էր, էս ինձ Էս էլ երեխա է։ Էս սա պահկված էին խաղում, ես երեխային չէի խաղացել, ես գնացել մատը ես մտցնում էի մեջ, տենա որ մատը կհասնի։ Մատը մտցրել էր, ըտե էլի մեկ է տենանք, էս սկսել պապ սիտակ փակ։ Այդ մեկը շատ լավ եմ հիշում, որտեվ որ տոկը տվեց, այդ լուսը վառում անգամ էր, ու ինձ շպրտեց գետին։ Հա, շպրտել էր, հա, լավ է, այտենց շպրտել էր, չէր քաշել, թե չէր չորցներ։ Բա, էս մատի Գցեց ծերը գետին ինձ, վառել ես էր։ հիշում եմ։ Ինչքան չէ պես արել։ Հա, Բա, մատի ծերը վառել էր երեխի։ Կիսուրս էլ ասում էր, Խելոք բա, երեխա էինք մեծանում մեր վախտերը։ Կիսուրս էլ ասում էր, բա, ինչի՞ չէ, բան չարեցինք, երազ էր տեսել, հələ տես ինչքան փորձանք եկավ էս երեխի գլխին։ Եկա արդեն, եկա երեխային պատից թռելին, էս փորը սենց էսքան տեղը Հա, բա, ճղեց։ թռնում էինք կպոն, այդպես ճղելով իջա։ Բա։ Ստես, բան, բուրտիկ ա մի հատ։ Հələ տենա։ Ստես, այնց բուրտիկ ա։ Տեղը կա։ Ոչ, կա, քիչ շռամ ա։ Եկա տեղն երևում ա։ Բա։ Բա։ Էդի դե չտարանք եւ ախ։ Է դու մամա ջան, 8-9 անգամ օպերացիա կլնես, ես երկու անգամ ինչա չպեչանեմ, իրեք։ Բա։ Էս ինչ բան է, բաբա ջան։ Բա։ Այդպես բաներ, դե ժողովուրդ ջան։ Բոլորին հաջողություն։ Այդանք վերը վերջ տնենք։ Այն որ նմես հիշողությունների գիրկը արդեն Հա։ էսա մի հատ հանել եմ, Ու սաղ սկսավ էս բերեց փակելուց։ ասելիցի, ես էլ այդտեղ հիշեցի այդ ամեն ինչը, ասես։ Հա, հələ հա կարող ենք հիշելու։ Հա, շատ ասեմ, Ձեզ բոլորիդ հաջողություն, շնորհակալություն, որ մինչև վերջ մեր հետ նայում էիք այս ամեն ինչը Ապրեք, ապրեք։ Առողջ մնացեք, լավ մնացեք։ ու գրանցվեք։ Այո։ Կարևորը գրանցվեք։ Հաջողություն։